անունս Հայկ Նիկոլյանը, մասնակցությամբ ծրագրավորող եմ, հոբիներ, ճամփորդել, արշավներ. Ես Լիանա Մանուսադյանն եմ եւ արդեն հեծանիվ եմ քշում մոտ 3 տարի, մասնակիտությամբ հաստաբան եմ, նախասիրություններս են բնականաբար հեծանվային սպորտը, սիրողական եւ տարբեր գեղեցիկ վայրեր արշավելը։ Ձեզ հիմա հեծանիվ այսօր առավոտվա 10-ից, առաջին օգտագնացություններ Սարդարապատ, ինժեներ եմ, սիրում տեխնիկա ու հեծանիվ։ Շատ լավ ապրես, շատ։ Գասպար, ծրագրավորող եմ, ինձ մի տարուց ավելա հեծանիվ վրա։ Այսքանը շատ հաճելի է, որ միացել եմ ձեզ։ Բարև ձեզ, Պողոսյան Ալյոշա, մոտավոր մի տարի հեծանիվ եմ վարում, աշխատում եմ թերմոսար ջերուսման կազմակերպությունում։ Որբադեյա, մասնակցությամբ ծրագրավորող եմ, աշխատում եմ Mentor Graphics ընկերությունում։ Զաքարյան Գագիկ, Աբովյանից եմ, Velofontres խմբից եմ։ Հոբիներս ֆոտոլուսանկարչություն, այսինքն ոչ թե հոբի արդեն պրոֆեսիոնալիզմ առել է դիմոր։ Հոբին հեծանիվ քշել է ամենաառաջինը, կարևորը, ուրախ եմ որ ստեղ եմ, ուրախ եմ որ ձեր հետ եմ, շատ լավ է, ընտիրա, ով էլ մեր հետ չի, թող աշխատի որ մեր հետ։ Եթե լավ է։ Բրավո, բրավո։